Այսօր առավոտյան 4-ից 4:30-ի սահմաններում Արցախի Մարտունու շրջանի Կարմիր շուկայի և Թաղավարտ համայնքների դիմաց տեղակայված դիրքերից ադրբեջանական կողմը կրակահերթեր է բացել տարբեր տեսակի և տրամաչափի հրաձգային զենքերի կիրառմամբ։ Կրակահերթերը տևել են շուրջ 30 րոպե, հայտնում է Արցախի Մարտու իրավունքների պաշտպանը։ Ճշտված տեղեկություններով տուժել է երկու բնակելի տուն Կարմիր շուկա համայնքում, փոխանցում է Ստեփանյանը։ Տան բոլոր 4 անդամներն այդ թվում մեկ անչափ հաս գտնվում էին տանը և արթնացել են կրակահերթերից։ Մյուս դեպքում, ինչպես պաշտպանն է փոխանցում, գնդակը խոցել է բնակելի տան բակում գտնվող շվաքարանը։ Իսկ Թաղավարտ համայնքում տուժել է մեկ տուն, հարևանությամբ տեղակայված տան բակում հայտնաբերվել է ԴՇԿ տիպի խոշոր տրամաչափի գնդացրի գնդակ։ Քաղաքացիական բնակչության շրջանում վնասների վերաբերյալ փաստերի հավաքագրման աշխատանքները շարունակվում են։ Սեպտեմբերի 11-ի երեկոյան Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ կրակ չեն բացել, հայտնում է Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը, շեշտելով Ադրբեջանը կրկին ապատեգեկատվություն է տարածել։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն այսօր հայտնել էր, թե սեպտեմբերի 11-ի երեկոյան հայկական զինված ուժերի ստորաբաժանումները Գորիսի շրջանի դիրքերից կրակել են իրենց բանակի դիրքերի ուղղությամբ։ Բաքուն հայկական կողմին նաև մեղադրել է Արցախից իր դիրքերը գնդակոծելու համար։ Արցախի պաշտպանության բանակը հայտնել է, որ հաղորդումը իրականում չի համապատասխանում իրականությանը։ Մեկնարկել է ազգային ժողովի 8-րդ գումարման 4-րդ նստաշրջանը, օրակարգում 45 հարց է, այդ թվում սահմանադրական դատարանի դատավորների ընտրությունը, թեկնածուներն են Սեդա Սաֆարյանը և Հովակիմ Հովակիմյանը։ Խորհրդարանական ընդդիմությունը չի մասնակցում նիստին, ուրբաթորը ընդդիմադիր Հայաստան և Պատիվունեմ խմբակցությունները հայտարարեցին, որ կշարունակեն քաղաքական բոյկոտը։ Ալեն Սիմոնյանն անլուրջ է համարել ընդդիմադիրների բոյկոտը, ԱԺ նախագահի խոսքով ընդդիմության քայլը չի վնասի ազգային ժողովի աշխատանքներին, որովհետև խորհրդարանն ունի ամենաբարձր լեգիտիմությունը։ Ոչ, չի վնասի, որովհետև ազգային ժողովը ամենաբարձր լեգիտիմություն ունեցող ազգային ժողովն է և ընդդիմությունը կարելի է ասել ամենացածր լեգիտիմություն ունեցող ընդդիմությունն է մեր պատմության մեջ և չգիտեմ, այլ ընտրանքային թող մի հատ էլ պետություն հիմնեն, չգիտեմ։ ԱԺ-ի զուգահեռ խորհրդանական ընդդիմությունը հանրային քննարկում է հրավիրել Հայաստանի իրական օրակարգ թեմայով։ Քննարկման ընթացքում Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, ԿՊ-ին միայնակ են թողում Արցախը վաճառելու ծրագրի հետ։ Ներկայիս խորհրդարանը Սաղաթելյանը պատմության մեջ ամենախայտառակը որակեց։ Իմ խորհրդանոզման պահ այսպիսի ձևաչափերն են, որ ի վերջո դառնում ճգնաժամային իրավիճակներին լուծում տվող, եւ այդ լուծումները իրական, քաղաքական ու ազգային օրակարգ դարձնող կենտրոններ։ Թբիլիսիում Վրաստանի վարչապետը եւ ԱՄՆ պետդեպարտամենտի Կովկասյան բանակցությունների եւ Ժնևի միջազգային քննարկումների գծով ավագ խորհրդական Ֆիլիպ Ռիքերը խոսել են տարածաշրջանում խաղաղության կարևորության մասին։ Պաշտոնյաները հիշեցրել են իրենց միջնորդությամբ 2021 թվականի հունիսին ձեռք բերված պայմանավորվածությունը, որի շրջանակներում Ադրբեջանի կողմից ազատ արձակվեցին 15 հայ ռազմագերիներ, Հայաստանն էլ Բաքվին փոխանցեց Աղդամի շրջանի ականների քարտեզը։ Նշենք, որ սա Ռիքերի նախատեսված կանոնավոր այցերից առաջինն է տարածաշրջանն, Երևան ժամանակ սեպտեմբերի 8-ին Ռիքերը Թբիլիսիից հետո կմեկնի Բաքու։ Բաժանորդագրվեք Armdeli լրատվական կայքի նոր YouTube-յան ալիքին։